Հայաստանի 1000 հարկվճարողների ցանկում 2022 թվականի հունվար սեպտեմբերի տվյալներով 30-րդ հորիզոնականը զբաղեցնում է մետաղե ձուլվածքների արտադրություն իրականացնող ASKE Group բաց բաժնետ իրական ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 5,347,618,000 դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 4,892,722,000 դրամ վճարել են հարկերի գծով, 454,896,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 2,369,402,000 դրամ շահոթ հարկի գծով է վճարել, 334,860,000 դրամ եկամտային հարկի գծով, 2,443,768,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 17,008,000 դրամ ակցիզային հարկի գծով և 182,580,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքարել պետական բյուջեից։